Ռաֆ Հովհաննիսյանն իշխանության հրաժարականը չի պահանջում, բայց մարգարեանում է։ Չի հանելու այս 5 տարին, չի հանելու։ Ժառանգության ղեկավարի ստեղծած Նոր Հայաստան քաղաքացիական շարժումը իշխանություններին թույլ է տալիս եւս մի քանի ամիս վայելել իրենց աթոռները։ Անուշ։ Անուշ մի քանի ամիս։ Սակայն ժողովրդական ընդվզումն ըստ նրան խուսափելի է, ցանկալի է իհարկե առանց զոհերի, դալիճային հանդիպումը պարոն Հովհաննիսյանը տեսնում է իբրև պայքարի հանգրվան։ Պետ ռեգիստրից աննազան քաղաքացու կարգավիճակ պահանջող Պավլիկ Սարգսյանին դա դուր չեկավ։ Ես այլևս հոգնել եմ հանգրվաններից։ Ես ուզում եմ մտնել Նավահանգիստ, Կարամատուց, Բաղրամյան 26։ Ինչ է անում Ռաֆ Հովհաննիսյանը Բաղրամյան 26 մտնելու համար։ Պավլիկ Սարգսյանի փեսան եւ աղջիկը սպասում էին, որ ժառանգության ղեկավարը նախագահի նստավայրը մտնի գոնե ապրիլի 9-ին։ Դա տեղի չունեցավ։ Թորնիկից տարան։ Աղջիկս ու փեսած։ Մայիսի 5-ին գնացին։ Ռաֆ Հովհաննիսյանն ափսոսանքը չհայտնեց իր թիմակցի հարազատների հաստատության համար։ Բաղրամյան 26 մտնելու մասին ոչինչ չասաց, սակայն ասաց, որ եթե իշխանությունն ուշ ցուցադրի, նրանք ուժով կհակադարձեն։ Վարդան Խաչատրյանն ուժային նեղափոխության ճանապարհ չի տեսնում, միայն երկխոսություն իշխանության հետ։ Ոչ բանակցությունները, ես ուզում եմ այստեղ ճշգրտենք, էլի դիալոգը, որը կլինի հրապարակավ ժողովրդի ներկայությամբ։ Անդրեաս Ղուկասյանն առաջարկում է քաղաքացիական աննազանդություն, այդպիսի քայլերը ըստ նրա մի քանի օր առաջ սպանված զինծառայողի Երևան բերելու փաստը։ Հայաստանը համարյա թե ապստամբության եզրին էր, որովհետև եթե սպանված զինվորականի բարեկամները կարողանային հասնեին Երևան, դա ապստամբության սկիզբն էր։ Նախագահի նախկին թեկնածուն սպասում է, որ երկրում դժգոհության ալիքը բարձրացնի նաև գազի թանկացումը։ Իդեպս նրա իշխանությունը անընդհատ բողոքողների հետ հանդիպելով եւ ընդառաջ գնալով չի կարողանալու երկար պահել ժողովրդական ցասումը։ Մհեր Աշոկյան, Սևակ Մեսրոպյան, IPF-ը։